հանգստացրեց։ Մարդկանց խելքը։ Հա, մտածեցին, որ երկարվես կան չեն դիմանա։ Ինչ անեն։ Որ իմանային կհաղթեին, երևի պայքարեին։ Սարի թաղցիներն ինչու էին այդքան բուրըն պայքարը։ Ամեն քայլափոխի մտնում սարտակ ջարդում էին։ Ովքեր։ Միլիցեկո։ Ինչի համար։ Ամեն ինչի համար։ Սդից բանի համար գային, բռնեին, տանեին, ծեցեին։ Թողեին, որ ինչ թողեին։ Քանի տարի է սարի թաղում եք ապրում։ Ես 65 տարի։ Այ հիմա արդեն կան տեղեկություններ, որ սարի թաղի այդ ակտիվ ցուցարարք բնակիչներին ոմանց պատգամավոր Մհեր Սեթրակյանն է տարել ծեծի ենթարկել։ Ինչ տեղեկություններ ունեք։ Ես ոչ մի բան չունեմ։ Ես ոչ տես։ Չեն խոսում սարի թաղում այդ մասին։ Ես ունեմ ես աշխատանքից նոր եք։ Բայց չեք լսել։ Չէ։ Որ մի 6 հոգու տարել են, ծեծել են, վախեցրել են։ Չեմ անում։ Ամեն դեպքում սարի թաղցիներին վախեցրել են, որ այսպես խաղաղվել են։ Երևելի։ Երևի, բայց ով վախեցրել է, ես չեմ անում։ Սարի թաղում մի քանի օր առաջ շատ բուրն էին, պայքարում էին, կարծեք թե միացել էին, էլի այն ապստամներին։ Ինչը սարի թաղցիներին այսպես խաղաղ է հիմա լուր, ամեն մեկ իր տանը։ Դե նախ ջուր չկար, գազը կտրված էր ցավտանեմ։ Ոչ ոք չկար մտածող այդ մասին։ Վերջապես տվեցին գազը, ջուրը տվեցին։ Բայց թե հիմա էլ ճիշտ չգիտեմ, ի՞նչն է պատճառը։ Այսինքն երբ ցույցերը դադարեցին այստեղ, ջուրը ու գազը տվեցին։ Հիմա եթե դրա հետ էլ կապված, դա էլ չեմ կարող ասել։ Ահա ամենայն դեպս տվեցին։ Հա, իսկ հիմա եթե դադարեցված է այստեղ ցույցերը, այդ մտահոգությունները չկան, միգուցե վախեցրել են, միգուցե ժողովուրդը վախենում են, չեմ կարող ասել։ Ամեն դեպքում սարի թաղի բնակիչները էլ մեքենաներ էին կոտրում, մեքենաներ էին փորձում շրջել, ոստիկանների վրա էին քարեր նետում, տեսանյութեր կան։ Ես ոչ թե ականատեսն եմ եղել դրանց, ոստիկաններին վնասելու, քարեր նետելու եւ այլ եւ այլ, այլ լսել եմ ես էլ, որ ոստիկաններն էլ են վնասել սովորական մարդկանց ու հիվանդանոցները տարել, պլյուս դրան առաջնակարգ ոստիկաններին են ավելի ուշադրություն դարձրել բուժման նպատակով, քան սովորական մարդկանց։ Քանի սարի թաղի բնակիչա վնասվել է սորերին։ Ես տեղյակ չեմ, ես ընդամենը հեռուստացույցով եմ լսել, չեմ կարող ասել, ինչ որ լսել եմ, այդ դուք եք լսել։ Իսկ լսել եք, որ Մհեր Սեթրակյանը պատգամավոր սարի թաղի բնակիչներին վախեցրել է, որ չպայքարի դուրս չգան։ Ես տեղյակ չեմ։ Սարի թաղում չեն խոսում։ Էլի։ Դե մի Մհեր Սեթրակյանի մասին ես, գիտեք, անուն առ անուն այդ գեղեցիկ բան չի, որ ինչ որ կամ Սեթրակյան կամ նմանակ մարդու անուն շահարկվի, թեկուզ հենց իմ կողմից։ Ես դա չեմ ուզենա ասել, բայց տեղյակել չեմ միևնույն ժամանակ վախեցնելու բանից։ Ամեն դեպքում ո՞նց եք գնահատում այս պայքարը։ Սարի թաղցիները շատ ոգևորված միացել էին, հա, հիմա… Հիտ մի անգամն է այդ ոգևորություն եղել, ըստեղ այդ աղբի արկղները այրեցին և այլն, ես դեմ էի հայհոյանքներին, դա գեղեցիկ բան չի հայհոյանքով արջի լուծվում, ըստեղ լսում են և մայրեր, և քույրեր, և հարսներ, բոլորը, նույնիսկ ես խաբար արեցի, ասեցի չի կարելի, այդ անվայել, անշնորհ խոսքերը, հայհոյանքը վառում եք, խոսում եք, ղեկավարության հասցեին, ինչ ուզում եք խոսեք, բայց այդ հայհոյանքները չի կարելի, վերջին աշխով կանայք լսում են երեխաները, աղջիկները լսում են, չի կարելի։ Այդպես լսել եմ, ուղղակի իսկ տարիքը նա չի, որ ես կամ ցույցի գնամ, կամ չգիտեմ ինչ անեմ, իմ ձեռքից ինչ ա գալի, եթե իմ ձեռքից որևէ բան կա, գար, ես ղեկավարությանն էլ կխնդրեի, ես երիտասարդներին արյան բերան չտանեին, ոչ այդ զինյալներին, ոչ այս մեր ոստիկաններին, արդեն քանի օր է մեր դրան առջև, այդ ոստիկանները հերթապահում են ու երիտասարդ են, էլի մերն են, ոստիկան են, նա հագուստի նկատի չունենանք, նա իրանց գումար աշխատելու, իրանց աշխատանքային հագուստն է դա ընդամենը, էլի մեր տղաներն են, էլի մեր երիտասարդներն են, զինյալներն էլ են մերը, նրանք քիչ ճանապարհ չեն անցել, լեգենդ են կարելի ասել, ցավը տանեմ։
Լեգենդ, հերոս չէ, լեգենդ են, լեգենդ, միայն հերոսը դեպքի չա, այդ կարող է ղեկավարը գա, գնա, անցնի, ոնց որ ժամանակ եղել է, Հովհաննես Թումանյանի ժամանակ էլ է ղեկավար եղել, չէ, այդ ղեկավարների անունները ընդհանուր առմամբ մոռացվել են, իսկ Հովհաննես Թումանյանը եւ նման մարդիկ, Շիրազ կլնի, Թումանյան կլնի, Սևակ կլնի, ես չգիտեմ, անվանի մարդիկ, բոլորի անունները մնացել է մարդկանց հիշողության մեջ.